Քրիստոսավան սիրո ջերմ զգացումներով եւ օրհնությամբ ողջունում եմ հայոց բանակի սպաներին եւ զինվորներին։ Հազարամյակներ առաջ, երբ Հայկ Նահապետը հիմն դրեց մեր ազգին ու երկրին, դրեց նաեւ մեր ազգային բնավորության ոսկե անկյունաքարը՝ ազատասիրությունը։ Եվ այսօր մեր սրտեր հպարտությամբ են լցված, որտեւ իրական է Հայաստանի անկախ հանրապետությունը եւ նրա անբաժանելի մասը կազմող հայոց բանակը։ Արցախի եւ Հայաստանի հանրության սահմանների պաշտպանության մարտերում ծնվեց հայոց բանակը։ Փառավոր մարտական ուղի է անցել հայոց բանակը եւ պանցալի էջեր է գրել մեր նորագույն պատմության հերոսական էջերի մեջ։ Փառք եւ գոհանակություն, որ այսօր Հայաստանի հանրապետության սահմանների պաշտպանության գործում հայոց բանակի զինվորները դրսևորում են անկոտրում կամք եւ քաջակարով խիզախություն, պաշտպանելով մեր հայրենիքի սահմանները ճշնամու ոտնձգություններից եւ ամեն մի դիվերսիոն հարձակումներից։ Թող բարձրալ Աստված օրհնի մեր զինվորներին եւ սպաներին, անկոտրում պահի նրանց մեջ հայկան ոգին։ Իրենք թող հիշեն, ինչպես որ նշանավոր զորավար Սուվորովն էր ասում, ռազմիդաշտում հաղթում է նա, ով իրեն չի խնայում։ Թող Աստված իրեն զորակից լինի, պահապան։ Ամեն։